Մելինե Դավթյան անունով Facebook-յան օգտատերի էջից տեղեկանում ենք, որ կյանքից հեռացել է անմահերոս Հովհաննես Խաչատրյանի մայրիկը, Աննա Դավթյանը։ Մասնավորապես այնտեղ գրված է. «Խորը ցավով տեղեկացա սիրելի, բարի, ուժեղ Աննայի սմահվան մասին. Չափազանց ծանր եւ դժվար է ափսոսանքից փոփանքի խոսքեր գտնել հարազատի հերոսածին մոր կորստի դեպքում. Իր մարդկային բարությամբ, կնոջ քաջությամբ, իմաստությամբ, լավ մայր, Աստծո հավատքով, անկեղծությամբ բոլորի կողմից սիրված ու հարգված էր. Վշտակցությունս եմ հայտնում ընտանիքի անդամներին, հարազատներիս, մերձավորներին. Թող Աստված լույսի եւ խաղաղության մեջ պահի կյանքով այսքան լեցուն մեր սիրելի Աննայի հոգին եւ սփոփանք շնորհի մեզ բոլորիս. Քույրիկս, ննջիր խաղաղությամբ»։